Սիսակյան 3 հասցեում գտնվող հանրակացարանային այս շենքում հաշվառված է 126, սակայն փաստացի բնակվում է 99 ընտանիք։ Տարիների ընթացքում շենքը դարձել է 4-րդ աստիճանի վթարային։ Սա 4-րդ աստիճանի վթարայնության միակ շենքը չէ մայրաքաղաքում։ Նմանատիպ շենքերի խնդրի լուծման հիմնական տարբերակը բնակիչների վերաբնակեցումն է, սակայն ելնելով առկա հնարավորություններից փուլային տարբերակով։ Կարևորելով բնակիչների համար անվտանգ, ապահով ու հարմարավետ պայմանների ստեղծման անհրաժեշտությունը Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի կողմից հարցն ամենօրյա ուշադրության կենտրոնում է։ Քաղաքապետարանի կողմից ձեռնարկվում են համապատասխան քայլեր օր առաջ խնդիրը լուծելու նպատակով։ Այդ հետևողական աշխատանքի արդյունքում էր, որ այս տարվա գարնանը շահագործման հանձնված Սիսակյան 22 նորակառույց շենքը բնակեցվեց 4 աստիճանի վթարային շենքերի բնակիչներով։ Այսօր հիմնականում արդեն իսկ ավարտվել է նաև Մարգարյան փողոցի 37 հասցեում կառուցվող բազմաբնակարանի շինարարությունը, որը ևս բնակեցվելու է նույն հասցեում ապամոնտաժված, ինչպես նաև 4 աստիճանի վթարայնության այլ շենքերի բնակիչներով։ Վթարային շենքերի խնդիրը ամենակարևոր խնդիրներից մեկն է Երևան քաղաքում և քաղաքի 40,000 զարգացման ծրագրի նախագծում ներառված է որպես կարևորագույն խնդիր։ Առաջնահերթություն 4-րդ կարգի վթարային շենքերի մասով քաղաքապետարանը իրականացնում է ծրագիր նոր շենքերի կառուցում և վթարային շենքերի բնակիչներին բնակարանային փոխհատուցում 2013 թվականը դարումով աննախադեպ էր։ Մենք շահագործման հանձնեցինք բազմաբնակարան շենք Սիսակյան 22 հասցեում, որտեղ վերաբնակեցրեցինք 86 ընտանիքներ տարբեր վթարային շենքերից։ Սիսակյան փողոցի համար 3 շենքի բնակիչների խնդիրը առավելագույնս թափանցիկ կազմակերպելու, քննարկելու և որոշակի լուծումներ տալու նպատակով քաղաքապետարանի աշխատակազմի պատասխանատուների այցերից հետո բնակիչները հրավիրվեցին Երևանի քաղաքապետարան։ Վերաբնակեցման փուլային լուծման որոշակի առաջնահերթություններ կամ սկզբունքներ սահմանելու վերաբերյալ առաջարկություններ ներկայացնելու։ Լսվեցին անխտիր բոլոր առաջարկները, որոնց իրականացումը, սակայն, անիրատեսական էր։ Բնակիչներն առաջարկում էին միանգամից վերաբնակեցնել բոլորին, ինչը, սակայն, ներկա իրավիճակում հնարավոր չէ, ուստի և պետք է ընտրվեր փուլային տարբերակը։ Մեր այցելությունը նպատակում էր նախ տեսնելու նաև վիճակը շենքի և բնակիչների պայմանները և բացի դրանից նաև հնարավորություններ, թե ինչ ձևով պետք է ընտրվի առաջնահերթությունը։ Վերջում բնակիչները դիմել էին քաղաքապետին և համաձայնել էին, որպեսզի շենքի վերաբնակեցումը իրականացվի փուլային սկզբունքով, և քաղաքապետը համաձայնել էր փուլային սկզբունքով իրականացնելու, և դրա համար հենց առանձնացվել էր 25 բնակարաններ։ Բնակիչների հետ երկրորդ հանդիպման շրջանակում առաջարկվեց առաջին փուլով վերաբնակեցման 4 հիմնական տարբերակ. փաստացի բնակիչների միջև կազմակերպել ընդհանուր վիճակահանություն, հարկերի վիճակահանություն, կազմակերպել վերջին հարկի բնակիչների վերաբնակեցումն ու, ի վերջո, հիմք ընդունել անձնագրային հաշվառման տվյալների վաղեմությունը։ Բնակիչների մի մասը հանդիպման ժամանակ կողմ արտահայտվեց երկրորդ տարբերակին, իսկ ներկա չգտնվողներին բաժանվեցին հարցաթերթիկներ. 49 կողմ, 44 դեմ և 6 չլրացված թերթիկներ։ Քաղաքապետարանում հրավիրված արդեն 3-րդ հանդիպմանը հրավիրվեցին դեմ քվեարկողները։ Բնակիչներն այդպես էլ չկարողացան առաջարկված տարբերակին իրենց դեմ լինելու սպառիչ հիմնավորումներ ներկայացնել։ Նրանց իսկ ցանկությամբ հանդիպմանն առաջարկվեց 5-րդ տարբերակը՝ դիմել քաղաքաշինության նախարարություն, մեթոդաբանական հիմքեր կամ վտանգավորության աստիճանի վերաբերյալ մասնագիտական եզրակացություն տրամադրելու համար։ Լիազոր մարմնից պատասխան ստացանք, որ նման կարգ որոշման չկա և հնարավոր չի առանձնացնել շենքի առաջնահերթություններ, քանի որ շենքը ամբողջությամբ վթարային է և ենթակա է վերաբնակեցման։ Բնակիչների հետ վերջին հանդիպմանը վերաբնակեցվող առաջին ընտանիքներին որոշելու համար հիմք ընդունվեց Հայաստանի Հանրապետության կառավարության Աղետի գոտու բնակավայրերում քաղաքացիներին բնակարանների արտահերթ հատկացման կարգը հաստատելու մասին որոշումը։ Արդյունքում 25 բնակարան ստացողների ցանկում ներառվեցին հետևյալ խմբերին համապատասխանող ընտանիքները՝ մանկությունից հաշման դամ ունեցող ընտանիքները, առաջին խմբի հաշման դամները, կերակրողներից մեկին կորցրած անչափահաս երեխա ունեցող, ինչպես նաև 3 և ավելի անչափահաս երեխա ունեցող, նաև 2 անչափահաս երեխա ունեցող ընտանիքները։ Վերգինեի ընտանիքում անչափահաս երեխաների հետ բնակվում է նաև հաշմանդամություն ունեցող զավակը։ Նոր բնակարան տեղափոխվել է նրանց ընտանիքի համար երկար սպասված պահ է։ Բոլորից ես գոհ եմ, շատ շնորհակալ եմ, որ մտավ մեր դրության մեջ։ Տիկին Ռիպսիմեի համար էլ բնակարան ունենալը ոչ միայն նոր պատուհանը լույսի, այլև իսկական տոն։ Քաղաքապետին շատ գոհ ենք, շնորհակալ ենք,
ես ասում եմ, ապրի ինքը իր պապայի գործը, որ անում է, իր պապան էլ լավ մարդ էր, շատ գոհ ենք, շնորհակալ ենք։ Միայն կարող եմ ես ասել, որ ես մեր քաղաքապետից շատ գոհ ու շնորհակալ ենք, որ մեր հարցին լուծում տվեցին այսպես շրջապատ։ Մենք գիտենք, որ շատ վթարային շենքեր կա, հիմա տվյալ պահին, մենք շատ լավ գիտենք այդ մասին, բայց այդ մարդիկ, քանի որ մեզ մոտ քարաթափում էր եւ երեխաները վտանգի տակ էին, ու մարդիկ մեզ այսպես ասած հանդարաչեցին այդ հարցով, հա, եւ շատ գոհ ենք մենք, շատ։ Բնակիչներից ոմանք այնուամենայնիվ շարունակում են կարծել, որ առաջնահերթ բնակարաններով պետք է ապահովվեին հենց իրենք, սակայն շատերը ուրախ են նաև հարևանների համար։ Մենք շատ շնորհակալ ենք, որ գոնեմ 25 ընտանիքի բարելավեցին բալես, բայց թե ցանկանանք, որ մեզ էլ հերթը հասնի, հույսով ենք մենք ուրախ կլինենք, որ մեզ էլ լինի, որովհետև շատ ահավոր վիճակ է, էլի։ Մենք շատ ուրախ ենք, որ արդեն առաջընթաց կա, այո, մենք շատ ուրախ ենք, երկրորդ փուլն էլ ոչինչ, մեզ կլինի։ Ես գտնում եմ, որ ճիշտ է եղել անչափահաս երեխաներին այստեղից անել։ Սոցիալական այս աննախադեպ ու կարևոր ծրագիրը քաղաքապետ Տարոն Մարգարյանի հետևողական աշխատանքի արդյունքում արդեն փուլ առ փուլ իրականություն է դառնում։ Քաղաքապետի հանձնարարությամբ արդեն նախաձեռնել ենք երկրորդ շենքի շինարարության մրցութային գործընթացը, նախատեսվում է շենք կառուցել նորից նախկին վթարային շենքի տեղում Մարգարյան 45 հասցեում, նույն մեխանիզմով, նույն ձևով, ինչ որ Մարգարյան 37 հասցեի շենքն է, ու գրեթե նույն բնակարանների քանակով, եւ հնարավորության սահմաններում 2014 թվականին կնախաձեռնվի եւս մեկ շենքի կառուցում, որի հասցեն ես պայն չեմ կարող ասել։ Եթե ըստ պլանավորվածի, ըստ ծրագրվածի դա իրականացվի, ես համոզված եմ, որ երկրորդ փուլով, որը կլինի 2015 թվականի առաջին կիսամյակում, մենք ամբողջությամբ կլուծենք Սիսակյան 3 հասցեի շենքի մնացած փաստացի բնակիչների խնդիրը։ Սիսակյան 3 հասցեում բնակվող 25 ընտանիք ամանորը կդիմավորին նոր բնակարաններում, եւ ամենակարևորը, նրանք, ովքեր այս փուլով դեռ բնակարան չստացան, արդեն հավատում են, որ էլի մի քիչ ու իրենք էլ նոր ամուտ կտոնեն։ Մենք հավատք ունեինք մեր քաղաքապետից, ինչի՞ չէ, մենք ենք ընտրել իրան, դրա համար էլ մենք վստահ ունեինք, վստահություն, որ պետք է տար։ 45 տարի է ստեղ եմ, մետաքս աշխատել եմ, մնացել եմ ստեղ, նման քայլ չէի տեսի, բայց հիմա առաջ խաղացում տեսնում եմ, տա լինի, Աստված տա, իրականքով լինի, որ մենք էլ գնանք։ Իսկ նոր բնակարանատերերի խոսուն հայացքով այս փոքրիկները շարունակում են լռել, թեև տեսախցիկից այն կողմ խոստովանում են, որ նոր տուն ունենալու իրենց երազանքի մասին անգամ ձմեր պապին չէին ասում, կարծում էին շատ մեծ ու անիրականանալի երազանք է, այնինչ պարզվում է, որ անհավանական երազներն էլ կարող են իրականություն դառնալ։